Բարև, այսօր նկարում ենք ծաղկած բալենին։ Մեզ անհրաժեշտ են լինելու սպիտակ թուղթ, երկու վրձին, հաստ, միջին հաստության և գուաշ ներկեր։ Շագանակագույն, սպիտակ, կարմիր և կապույտ։ Դե ինչ, արի սկսենք։ Հա, իդեպ, նաև պետք է մեզ լինելու պալիտրա, որի վրա մենք ստանալու ենք վարդագույնը, քանի որ բալենու ծաղիկները հիմնականում վարդագույն են լինում։ Նախ, վերցնում ենք հաստ վրձինը մեր պալիտրան և հիմա պետք է ստանանք բաց կապույտ գույնը։ Դրա համար թրջում ենք մեր վրձինը և սպիտակ գույնի ներկենք վերցնում ու այսպես դիր պալիտրայի հենց վրա։ Եթե պալիտրա չունես, կարող ես ափսեի վրա խառնել ուղակի ներկերը։ Սպիտակը վերցնում ենք մի քիչ շատ, որովհետև ամբողջ թուղթը պետք է ներկենք։ Սպիտակ գույնը դնելուց հետո մենք պետք է լվանանք մեր վրձինը, նոր վերցնենք հաջորդ գույնը։ Հիմա վերցնում ենք կապույտը և ավելացնում ենք սպիտակի վրա։ Այսպես, հիմա խառնում ենք և ստանում ենք բաց կապույտ գույն։ Ցանկացած գույն սպիտակի հետ խառնելուց մենք ավելի բաց երանգ ենք ստանում, եթե մեզ անհրաժեշտ է ավելի մուգ երանգ ստանալ, դրա համար սպիտակի փոխարեն ավելացնում ենք սև գույն։ Հիմա մեր գույնը պատրաստ է, սկսում ենք ներկել մեր թուղթը։ Դրա համար ամբողջությամբ, այսպես, ամբողջ երկայնքով ներկում ենք, լինելու է մեր կապույտ երկինքը։ Կարող ենք մի քիչ ջուր ավելացնել և արագ կներկենք և մեր գույնը ներկը շատ ավելի շուտ կչորանա։ Այսպես բալենին շատ գեղեցիկ է ծաղկում, նա ծաղկում է վաղ գարնանը կամ էլ մայիս ամսին, նայած թե որ երկրում է աճում։ Բալենու ծաղիկները լինում են սպիտակից մինչև երբեմն անգամ վառ վարդագույն։ Բալենու ծաղկած հենց բալենու ամենամեծ գնահատողները ճապոնացիներն են։ Ճապոնիայում անգամ բալենու ծաղկման օրերին տոն է հայտարարվում և բոլոր մարդիկ պետք է գնան այգիներ, որտեղ որ ծաղկում է բալենին, և պետք է զմայլվեն ծաղկած բալենու գեղեցկությամբ։ Նրանք համարում են, որ ոչ մեկ պետք է բաց չթողնի այդ գեղեցիկ իրադարձությունը, և իսկապես բալենին շատ գեղեցիկ է ծաղկում, կարծես թե վարդագույն կամ սպիտակ փափուկ ամպլինի նրա վրա։ Ահա, մոտավորապես այսպես ներկում ենք մեր թուղթը։ Հիմա նա շատ արագ կչորանա, մինչ այդ մենք լվանալու ենք մեր վրձինը։ Եվ նկարելու ենք մեր բալենու ճյուղը, մեր ծաղկած բալենու ճյուղը։ Ճյուղը նկարելու համար մեզ անհրաժեշտ է վերցնել շագանակագույն գույնը։ Մի փոքր վրձինը թրջում ենք, նորից հաստ վրձինով ենք շարունակում, կարող ես վերցնել ավելի բարակ։ Վերցնում ենք շագանակագույնը և այսպես նկարում ենք մեր ճյուղը։ Մի երկարքից
Апа авели баряк чугаир нарянит. А я спас. И мака хашвенг ты ес кани чух на карети. И стоэль хашвир ты ду кани чух на карети. Ари хашвенг им чугаире. Мег, еркус, Ерек, чорс, хинг, вец, йод, ут, инне, тас, тас на мег. Тас на мег чух на карети. А я спас. Выставим в оркез модель шат гегатик эстац. Хима, мег. Норит левану мег. Мер варцине. Инчпес артен асати. Балени цагикнере, балену цагикнере. Линумен спитакиц минчев анкам вар вар тагуин. Менк айсор кнекаренк вар тагуин цагикнер. Шат анкам неркерум вар тагуин гуине бацакаюме. Байц менк шат хештутям пайн карогенк станал. Дря хамар кркин верцну менк мер палитран, ев минчев мер нкаре качоране. Стану менк вар тагуин гуине. Инчет мез анажешт. Кармир гуин, ев спитак. Нах, верцнум енг спитака. А я спас, динум енг норит мер палитрай. Вореве хатвати врял. Апа, леванум енг мер верцина. Եթե անհրաժեշտ է նաև կարող ենք անձեռնոցիկով սրբել մեր վրձինը և վերցնում ենք կարմիր գույնի ներկա։ Սպիտակն ավելի շատ, կարմիրն ավելի քիչ։ Եվ ավելացնում ենք մեր սպիտակ ներկի վրա։ Հիմա մեզ մնում է միայն խառնել և ստանալ վարդագույնի այն երանգը, որը որ ուզում ենք։ Դու կարող ես ավելի վառ ստանալ, կամ ավելի բաց, ամեն դեպքում շատ գեղեցիկ կստացվի։ Ես երևի մի փոքր էլ սպիտակ կավելացնեմ, նորից անպայման լվանում եմ իմ վրձինը, նոր վերցնում եմ սպիտակ գույնի ներկը, և մի փոքր էլ սպիտակ եմ ավելացնում։ Այսպես, իմ վարդագույնը պատրաստ է, եթե քոնն էր, ապա սկսենք նկարել արդեն ծաղիկները։ Ծաղիկները շատ հեշտ են նկարվում։ Սկզբում հաստ վրձինով կնկարենք, ապա բարակ։ Դրա համար մենք ճյուղերի վրա, այսպես, 4 կամ 5 թերթիկ ենք նկարելու, մոտավորապես։ Մեկ, երկուս, կարող ես ուղակի դնել թղթի վրա վրձինը, երեք, չորս և հինգ, տացվեց մեր առաջին ծաղիկը, դե ինչ, այսպես նկարում ենք բոլոր ծաղիկները, կարող ենք այսպես նկարել, ուղակի այսպես դնել, մեր բալենին շատ գեղեցիկ է ստացվելու։ Եվ նրա ծաղիկները տարբեր չափսերի են լինելու, մեծ, փոքր։ Հեռվից երբ որ նայում ենք, ծաղիկներն այնքան էլ պարզ և հստակ չեն երևում իրենց թերթիկներով։ Դրա համար էլ նրան կարող են տարբեր լինել։ Ահա, այ այսպես։ Ծաղկել է մեր գեղեցիկ բալենին։ Նորից ներկենք վերցնում։
Օպրես, քեզ մոտ շատ գեղեցիկ է ստացվում։ Հիմա ես կփոխեմ վրձինը, կվերցնեմ ավելի բարակ վրձինը և բարակով կշարունակեմ նկարել ծաղիկները։ Էլի նույնպես։ Կամ ավելի փոքրիկ մեր ծաղիկները տարբեր չափսերի են, տարբեր քանակությամբ թերթիկներ ունեն, բայց բոլորն էլ շատ գեղեցիկ են։ Այ այսպես։ Մեր ծաղկած բալենին։ Այս միջուղի վրա էլ նկար է, ահա, և այստեղ, անգամ կարել է այսպիսի ուղակի սենց կետիքներ անել և էլի կստացվի շատ կեղեցիկ, ահա, մեկ հատ էլ այստեղ, ահա, մեր ճյուղը գրեթ է պատրաստ է, հիմա, քանի մեր ծաղիկները չորանում են, ես լվանում եմ իմ բարակ վրձինը և վերցնում եմ սպիտակ գույնի ներկա, նկարենք ամպեր, պայծառ եղանակ է, կապույտ երկինք և սպիտակ ամպեր, վերցնում ենք սպիտակ գույնի ներկը և ամպեր ենք նկարում, ամպ նկարելու համար ուղակի ալիքաձև շարժումներ ենք անում, ներկում ենք, հեռվում երևում են ամպերը, ինչպես գիտենք ամպերը տարբեր ձևեր կարող են ունենալ, այ այսպես, իմ ամպերը պատրաստ են, հիմա, ես վերցնում եմ կրկին սպիտակ գույնի ներկը և որոշ ծաղիկների բաց երանգ եմ հաղորդում դրա համար մի փոքր, վրցնի անմիջապես ծայրով վերցնում ենք ներկը և որոշ ծաղիկների պարտադիր չի բոլորի վրա, այ այսպիսի թեթև բծիկներ ենք տալիս, ընդգծելով նրանց թերթիկները, կարելի է մի քանիսը ընդամենը, կարելի է մեկը, երբեմն կարելի է ուղակի մեջտեղը կետիկներ նկարել, այ այսպես, կամ եթե քեզ մոտ լավ է ստացվում, կարող ես ուղակի ընդգծել ծաղիկները, դա նույնպես հետաքրքիր կդիտվի նկարիդ վրա, այ այսպես, նման ձևով մենք կարող ենք, եթե անգամ հենց ծաղիկի վրա ներկխառնվում է, ոչինչ, այդպես էլ շատ հետաքրքիր և շատ գեղեցիկ է դառնում, քանի որ մենք հեռվից ենք նայում մեր ճյուղի, ծաղիկներն այդքան էլ պարզ և հստակ չեն երևում, դրա համար իրականում այդ գծերը կապ չունեն, թե ծուր կլինի կամ ուղիղ կլինի, այ այսպես, հիմա կարող ենք մեր արդեն ունեցած վարդագույն գույնը, որ ունեինք պալիտրայի վրա, նրան մի փոքր կարմիր ավելացնել, որպիսի էլ ավելի վարդագույն ստանալ, այ այսպես ես ավելացրեցի, հիմա խառնում եմ, ահան, և իմ վրձնի ծայրով նորից մի փոքր վերցնում եմ և այս արդեն վարդագույնով կրկին ընդգծում եմ որոշ ծաղիկները,
Թանկության դեպքում կարող ես ներկել որոշ ծաղիկները, մի քանիսը, նույնպես հետաքրքիր կնայվի. Որտեղ կան սպիտակ գծեր, իսկ մեկին կարող ենք մի փոքր այսպես ներսից ներկել. Մյուսին կընդգծենք ուղղակի. Գեղեցիկ է ծաղկել մեր բալենին, ճապոնացիներ նրան անվանում են սակուրա, և իսկապես շատ գեղեցիկ է, երկրներ կան, որոնց բուսաբանական այգիներում հատուկ աճեցվում են բալենիներ տարբեր գույնի ծաղիկներով, և գոյություն ունեն հենց ծաղկման օրերը, որտեղ անգամ հերթեր են առաջանում, ես այդպիսի հերթի մեջ մի անգամ կանգնել եմ, որպեսզի դիտեն ինչպես է սակուրան ծաղկում, այսպես, և մեկ երկու տերևել կարող ենք այսպես օդում նկարել ուղակի, ենթադրենք քամի է փչել, և մեր ծաղիկները արդեն կամած, թերթիկները թափվում են, և այս քամին նրանց տանում է, մի փոքր սպիտակ կարելի ուղղակի ավելացնել մեր տերևների վրա, այսպես. Ահա և վերջացրեցինք նկարել մեր ծաղկած բալենու ճյուղը, վստահ եմ, որ քեզ մոտ շատ գեղեցիկ ստացվեց։ Կհանդիպենք մյուս անգամ։